օրինագելի ժողովուրդ, խանդավառ ժողովուրդ և ակնկալվող ժողովուրդ Հիսուսի երկրորդ քալստյան։ Բարի եկածեք ամենքդ Աստուծո օրհնյալ տունը, որպեսզի զիրար օրհնենք և Աստուծմով լեցվինք և օրհնվինք այսօր։ Ուրեմն սիրելիներ, Զարեհին հետ մեր առօրյայի մեջ հասանք Եզեկիել մարգարեություն և Երեմիա մարգարեություն։ 21-րդ գլուխը Եզեկիելի գարձես թե այս օրերուն մասին կխոսի։ Դերը գսե, որ ես իմ սուրս հանած եմ և դեղը պիտի չի տնեմ, մինչև արդարությունը իր դեղը հասնի։ Եվ գտեսնենք ասիգա Յուկրեինի մեջ, գտեսնենք ասիգա աշխարի վրա Աստուծո փարգության օրը պիտի գա օրը, և ամբողջովին արդարներուն իրենց արդարությունը պիտի հասցնեն։ Դերը դա, որ ամենքս հավատարի մենք չեմ գիտեր, աս միկրոֆոնը ինչու գսահի և վարգի չնագոր գերեվափոխված է։ Ստենդը։ Յա։ Թող դերը մեզի հավատարիմ դեսնե ամեն օր, սիրելիներ, մեր կյանքի մեջ, մեր ընտանիքներու մեջ և մեր սիրտը իրեն հանդեպ։ Ուրեմ հիմա պիտի կանչեմ Արփի քույրը Անտեբլյանը, որ մեզի առաջնորդ է Պաշտամունքի գեղեցիկ երգերով։ Հրամ է Արփի քույրը։ Բարի լույս սիրելիներ, ինչ ուրախ եմ ձեզ տեսնելուց, կարոցը արդեն շատ Պարք Տերոջ իր օրհնություններուն համար։ Սաղմոս 27-ին 4-րդ համարը գսե, «Փան մը գխնդրեմ Տերոջ մեն»։ Ու ասիգա կաղաչեմ, ասենք բոլորս, որ կյանքիս բոլոր օրերը Տերոջը դանը մեջ բնագիմ, Տերոջը վայելչությունը տեսնելու ու անոր տաճարին մեջ զինք խնդրելու համար։ Ինչ օրհնություն առանձնացնում է Տերոջը դանը մեջ ըլլալ, Տերոջը երեսը խնդրելու, անոր վայելչությունը պիտի տեսնենք այսօր և Փառք պիտի տանք Սուրբ Երրորդության բոլոր օրհնություններուն համար նա մանավանդ, Փառք տանք քո հունակ սրտով, միշտ Փառք տանք Տերոջ, անոր Սուրբ անվան Հիսուս Քրիստոսի համար և անոր բերած բրկության համար Աստծո Փառք պետք է տանք, և թող հիմա դգարներս զորանանք, ինգածներս բարձրանանք, և Տերոջը շնորհքը մեր վրա թող կատարվի։ Երգենք երկու անգամ, պիտի երգենք այս Անուշիկ փոքրիկ երգը։ Բարձրացած, Տերոջ շնորհքն է կատարված։
միշտ պատմակ մեր իրոչ, ամեն։ Հիսուս բիդիկա շուտով, ահա շուտով գուկամ, գսպասենք մեկ դեր Հիսուսին, ահանոր երկրորդ կալստյան, առավոտյան արշալույսին, օդին մեջ ամբերուն վրա։ Երկենք այս քեղեցիկ երկը 167-րդ երկն է, առաջին երկրորդ և չորրորդ համարները, ինչ մեծ հույս երջանիկ հույս, մենք ոսպիչի մնանք այս ծավեր ու նեղություններու մեջ, մենք մեծ ուրախ հույս և աբակամը կսպասե մեզի, ունինք այդ հույսը դերը շուտով գուքա։ Պարկը լայրը։ Կսպասենք մենք դեր Հիսուսին, անոր երկրորդ կալստյան, առավոտյան արշալույսին, օդի մեջ ամբերում վրան, գիշերվան խաբար պահերուն, լուսնի աղոտ լույսին մեջ, կսպասենք ու գնայինք մենք, հույսով մը հաստատան վերջ, անհամար ամպոխին մեջ են, վինտեսնեք կարնուկ մորդված, երբ սավարնին գոտին մեջ են, բատ բուջանով լուսած կյած, բիդորնեք պրգիչ Հիսուսը, հրշտակած նոր երկով, հավիտյանս անորքով, դեսեք անգուկա հիրավի, իր խոսունքին համեմատ, սարսապեցեք ծաղրնողներ, ահա անգուկա հաստատ, դերը գուկա, դերը գուկա, Մավորելու ելենք, շատոնց անորը սպասած ենք, հիմա զիկը տեսնենք մենք, շատոնց անորը սպասած ենք, հիմա զիկը տեսնենք մենք, հավատքի աչկերով կտեսնենք մենք դերը միշտ։ Մեր հաջորդ երկը պիտի ըլլա, գեղեցիկ 41-րդ երկը, անցյալ տարվա ընթացքին մի քանի օրեր առաջ մորս մահանալեն, դերը ինձի համար մը դպավ, ասի ինչ գեղեցիկ համար է, բաժնեցին Facebook-ի վրա տնեմ, մարդիկ թող օրհնվին, չէի գիտեր, որ առաջ այդ համարը դերը ինձի համար դպած էր, որպեսզի ես զորանամ, մինչ այդ դժվար շապատը վիտանցնեի և թիմակրավեի մորս հետ կատարված իր վիճակին համար, մինչ վատ օրեր ունեցավ և մեկ շապտվա մեջ դերոչը միացավ, շատ կեղեցիկ համար մնե, որ փոլոր դարվա ընթացքին, երբ սատանան ինձի հարցակեցավ, դարբեր զորավոր հարցակումներով, այս համարով ես կանքուն մնացի և զորավոր մնացի, գարժե կոտսորվիլ այս համարը, Եսայա 41:10-ը, վստահ եմ շատերդ գիտեք, մի վախնար, քանզի ես քեզի հետ եմ, մի զարհուրիր, վասնզի ես քո Աստվածդ եմ, քեզ պիտի զորացնեմ, և քեզի օգնություն պիտի ընեմ, և իմ արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ։ Այս համարը քանիցս անգամներ, անշուշտ քո սորվեցա պետք ունեի, քանիցս անգամներ այս համարով դերսի սորացուց, քո սորվեցեք և միշտ հիշեցեք այս համարը, և Աստծո խոստումները, սկանչելի հազարավոր խոստումներ կան Աստծո խոստքին մեջ, Սուրբ Գիրքին մեջ, անորոշ միշտ պետք է գարտանք և զորանանք և գանքուն մնանք Աստծո խոստումներուն վրա։ Գանքնած Աստծո խոստումներուն վրա, քեղեցիկ երգ մնա այս երգենք բարերը իմը դի ունենալով առաջին երկրորդ և չորրորդ համարները։ Thank you.
մած վրա Քրիստոս արքայիս, կողոթյուններն իր դարած է միշ չորստիս, պարկի պարձուս ելա երկնիմ զվար սրդիս, աստուծո խոս մած վրա գանքնած, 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 դեր աստուծո խոստումներում վրա միշ գանքնած, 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 դեր աստուծո խոս մած վրա եմ գանքնած, գանքնած խոս մած վրա որպնավ չեն ինար, Վախ դարագույս հարցակին ալ անդատար, իր գենտանի խոսկով հաղթեմ կաչապար, աստծո խոս մած վրա գանքնած, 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 դեր աստծո խոստումներում վրա միշտ գանքնած, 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 դեր աստծո խոս մած վրա եմ գանքնած, գանքնած խոս մած վրա երբեք չեմ ինար, գունգ ընտրեմ սուրբ հոգուն ծայնին անդադար, հանգչիմ պրչիս մեջ, որ ամեն ինչ սեհար, աստծո խոս մած վրա գանքնած, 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 դեր աստծո խոստումներում վրա միշտ գանքնած, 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 դեր աստծո խոս մած վրա եմ գանքնած, ամեն պարկ աստծո։ Ինչ ուրախ եմ, ինչ երկեմ գանքնած, արդեն Ռիտակույրը գանքնած քայլերով եկավ ներս։ Բարի եկա Ռիտակույր, պարկ աստծո, պարկ աստծո։ Այո, արդեն չի գրծավ համբերել, որ ես հայտարարեմ բարի եկա Ռիտակույր, բարի եկա հազար պարով։ Արփի քույր, շատ կսիրեմ քու հոգիդ, որ Քրիստոսով լեցուն մեզի հոգևորա բես կերկես աս երկերը, որովհետև շատ կեղեցիկ ծայն ունիս, միշ վտանքը գա, որ պերֆորմանսը լա, բայց այդպես չէ, հոգիով և ճշմարտությունով կերկես և մեզ ալ հոգիով գլեցնես այդ կեղեցիկ երկերով, ամեն, պարկը դերոջը լա, Արփի քույր Յուսուֆյան քեզի համարա, շատ շնորհակալ եմ։ Ձեր կեղեցիկ ծառայության համար, աստուծո սիրույն համար ամենքս կաշխատինք սիրելիներ, ամենքս իրեն համար ծառաներ ենք, ինչպես Բողոս Արաքյալը ասաց։ Ուրեմն մի քանի հայտարարություններ ունեմ ձեզի, մեկը կալ շապատ դերգամի միջինքի ճաշկերույթը պիտի ունենանք մեր ժողովեն ետկը, այնպես որ ես ձեր քույրը պիտի շարունակե չորրորդ գլուխը Թեսաղոնի գեցիս, ամենքդ եկեք, ձեր բարեկամները բերեք, ձեր տրացիները բերեք, շատ փոքր կինով ձեզի պիտի հրամցնենք համեղ ճաշեր և մենք մեր ձերքերով պիտի շինենք մեծ ամասնությունը, այնպես որ բարի եկա ձեզ, ժամը 10-ին հոս եղեք, որ մեր ամիջապես ետքը լանչնի պիտի միանանք ամենքս միասին վարը։ Նաև անդամական ժողով ունինք մարդ 27-ը գիրագի երեկոյան, բիդի կաչալերեմ անոնք, որոնք անդամ չեն սիրելիներ, և այս եկեղեցին գսիրեք, կհաջախեք, ինչու չէ, կացեք պատվելի ինքովը կամ ազնիվ ինքովը ձեր անունները դվեք, որպեսի պատրաստվիք անդամ դառնալու և անդամական ժողովին ձեզի այդտեղը ամենուն արչևը։ Այո, ուրեմն նաև պիտի հիշեցնեմ, որ դայրեկտորին Ռիտա Քրոչկովն էր, քանի ինքը դունն էր և շատերը գճանչնա, ինքը շատ մա անունները, հասցեները և դարետարցները լեցուց, եթե ձեր անունը չեք տված, եթե չեք նգարված, արի թե որ ադիգա ընենք, որպեսի դերը կամ մի քոնը մեկ երկու ամիս են այդ դայրեկտորին մեր ձերքը անցնի և կարենանք ադալ օգտագործել, որպեսի իրարու հետ հաղորդակցինք հոս և ասկե թուր շապտվա ընթացքին։
Ցավով լսեցինք, որ Վերժին քույր Ներդինյանի դղան Գերմանիայում մեջ իդերնչեց եւ ինքը շատ տխուր է մեր ցավակցությունները մխիթարությունը Սուրբ Հոգին իրեն կհայցենք։ Այնպես որ ծերաղոտներում մեջը բահեցեք Վերժին քույրը։ Այո։ Հիվանդեր շատ, եւ շատ աղոտներ եղավ, սակայն չգրծավ հաղթահարել, դեռ չգամքը օրնյալել, ամենք չենք գիտեր սիրելիներ, ինչու ոմանք կգանչվին, ուրիշներ գշարունագեն ապրիլ հիվանդ վիճակի մեջ, բայց միշտ մեր աչկերը պիտի նային դերոջը հավատքով իր գամքը կատարելու համար։ Վերջին հայտարարությունը կամ ասենք հայտարարություն չէ, ավելի information է։ Այսօր Սենտ Պետրիքս է, ադոր համար կանանց հակած եմ, անոնք որոնք չեն հակած գրնանք ջիմջի գնել են։ Ուրեմն սիրելիներ, Սենտ Պետրիքսը 15-րդ թարուն 16 տարեկան անգլիացի բադանի մներ, որ քերի բռնվեցավ իրլանդացիներուն կողմէ եւ դարվեցավ որպես քերի, այս դերևս ասիգա պետք է փոխվի, որպես քերի դարվեցավ, չեմ գրնալ, որ ավելի սեղմեր, Իրլանդա եւ Բարդեզներու մեջ աշխատեր 6 տարիներ։ Այդ աշխատանքին մեջ սակայն ինքը դերոջը ջանցավ, դերոջը հանդիպեցավ եւ ապաշխարեց։ Շատ սկանչելի ապաշխարություն ունեցավ եւ օր մդերը իրեն դեսիլքով երևցավ, ասա որ թուն պիտի ազատիս։ Քնա ասավ նավ մգս սպասե գոր քեզի ճուրին ծայրը, որպեսի քու ընտանիքիդ միանաս։ Եվ իսկապես ժամերով ջամփորտեց ոտքի վրա քալելով եւ քնած իսկապես նավ մգար այնտեղ իրեն գսպասեր գոր նավը արավ եւ քնած իր ընտանիքին միացավ։ Սակայն երբ որ ընտանիքին միացավ, դերը իր սրդին ծանրություն տրավ, որ երթա Այրլանդի ժողովրդին քրիստոնեությունը կարոզե։ Եվ ըստ պատմության ինքն է առաջին անձը, որ քրիստոնեությունը Այրլանդի մեջ դարածեց, ինչպես մենք ալկսորվինք Թեսաղոնիկեցիսի մեջը։ Ուրեմն դարիներ հետո վերադարձավ Այրլանդ եւ դարածեց քրիստոնեությունը։ Երկու նշաններ կործածեց։ Մեկը համլակ կսվի, այսինքն դերև մնե, որ երեք սիրդիկներ ունի Քովքովի։ Եվ ասիգա երրորդությունը բացադրելու համար գրցավ օգտագործել ինքը Սենտ Պետրիքսը, եւ այդ ցեվով շադեր Քրիստոսը ընդունեցին։ Իսկ երկրորդը խաչմն էր, այսպես գորացեւ իր վերը եւ ծայրերը, որ իր որպես իրենց առաջին ավետարանիչը իր բոլոր պատկերներուն մեջ գա։ Այնպես որ սիրելիներ, ճիշտ է, որ հիմա Սենտ Պետրիքսը մի ախմելու եւ գադղելու համար կկործած են ժողովուրդը տշպախտապար, բայց ուզեցի, որ անոր հիմը գիտնանք, շատ մփաներ հոգեոր հիմովը սկսած են, բայց գործված են։ Դերը դա, որ մենք մեր հոգեոր հիմերը չի գործընցնենք եւ հաստատ գնանք Քրիստոսի վրա, եւ մենք ըլլանք մեր ավետարանիչները մեր դանը մեջ, մեր եկեղեցվո մեջ, մեր քրացիներուն կով եւ այլուր։ Նաեւ Անուշիկ փամը պատրաստած ենք ցեզի 12 համարներ 1 դարվա վրա, որ պիտի ուզենք, որ միասնափար ասիգա կոծորվինք։ Արդեն գարձեմ նայրին եւ ռոզիգը ցեզի ասիգա դվա մեկը գավոր չունի ասկե օրինակը։ Մի քանի օքիներ կան, ուրեմն ցեզի պիտի օգնենք, որ առաջին համարը նայրին պիտի առաջնորդե մեզ, առաջին համարը սորվելու։ Եվ այսօր կարևորությունը անե, որ Սուրբ Գիրքը գսե, «Քու խոսքը պահեցի իմ սրդիս մեջ, որբեսի մեղքի կործեմ քեզիտեմ»։ Ուրեմն ադիգա պիտի ենք սիրելիներ, ամիսը մեկ համար պիտի սորվինք, մարդ ամիսը պիտի լա առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ը, այնպես որ շատ ուրախությամբ գհրավիրեմ երդասարդ մեր քույրիկը, նայեմ ասիկա ինչպես կլա։ Ինքը թույլ է բավական։
Երդասարդ Մերկուրի գնայրին, որ հոսկա եւ մեզի այս համարը սորվեցնելու եւ բադին վրայ ալբիդի տրվի համարը սորվեցնելու կաչալերը։ Նայրի հրամեոգիս։ Գիտեք, որ մեր վարչագազմի մեջ չնե Նայրի։ Ամե մարդունի հիմա կոպիմա։ Այո, ես ունեմ։ Մեկ կատ միան ունեմ, եթե գուզես գուտամ։ Բայց գրնան գսել պանին ազնիվին, որպեսի ավելի դպել, շատ դյուրավ գրնա դպել։ Հրամ է Նայրի։ Բարև սիրելի քույրեր, գուզեի ձեր հետ շեր անել, որ ինչու Աստծո խոսքը քոց սորվիլ ինձ համար կարևոր եղած է։ Հիմա նոր վերսմը ստացա, որ պետք է գարտամ, եւ Եփեսացիս 6:17-ն է, որով գսե փրկության սաղավարդը արեք ու հոգին սուրը, որ Աստծո խոսքն է։ Սո հոգին սուրն է եւ Սաղմոս 119-ին մեջնալ գսե, որ մեր ճամփաներուն լույսն է Աստծո խոսքը, եւ փառք ու դանք, որ ան մեզի աս վահանը եւ սուրը դված է, որ պաշտպանվինք, եւ չենք գիտեր ու յանքի մեջ բարականերուն երբ բիդունենանք Աստուրերը, սո պատրաստ բայց եք ձեր սիրտերում մեջ։ Այսօրվա մեր վերսը, որ մեկ ամսվա ընթացքին պիտի սորվինք, առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ն է. Ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո խոսք գամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Միասին գնանք ընթերցել։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ը։ Ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո գամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Մեկ անգամ եւս։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ը։ Ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո գամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Կալ շաբաթ կշարունակենք։ Չեք։ Հաճոր։ Okay։ Տեստ այսօր ունենք ու զեգորը սկսենք։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ը։ Ամեն մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո գամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:18-ը։ Ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո գամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Աբրիկ։ Գներեք մի անգամ ավելի սեմ սուրբ գիրքը գարտանին առաջ 1988-ի վեր ես Հոսեի եւ Սեն Պատրիկ ինչ է ես չէի գիտեր։ Այսօր շատ ուրախ եմ, որ նոր բամբ սորվեցա Աստուծո փակ տվի Սոսի քույր, որ թուն ասիգա քաղափար ունեցար, թերևս ինձի պես ուրիշները կային, որ չէին գիտեր։ Ես ուրախ եմ, որ մենք հոս ու քանք թե Աստուծո խոսքը սորվելու, թե այլ զանազան գիտական բաներ, հոգևոր բաներ եւ այլն, Աստուծո փակ կուտամ։ Թեսաղոնիկեցիս 3-րդ գլուխն է, որ պիտի գարտամ։ Ոստի ալ չգրնալով ավելի համբերել, աղեք երևցավ մեզի, մինակ աթենք մնալ, եւ Դիմեթյոս մեր եղբայրը ու Աստուծո պաշտոնյան եւ մեր քորձագիցը Քրիստոսի ապատարարին մեջ ղրգեցինք ցես հաստատելու եւ մխիթարելու ձեր հավատքին համար, որպեսզի այս դեղություններուն մեջ ցես մեմնեկը չխախտի։ Բասզի թուք ինքիրենիտ գիտեք, որ մենք արդ պաներու համար գեցերի ենք։ Քանզի երբ մենք ձեր քով էինք, առաջվնեց ձեզի գզրուցեինք, թե նեղություններու պիտի հանդիպինք ինչպես եղավալ, ու գիտեք, այսօր համար եսա չգրնալով ավելի համբերել, մարդ խրգեցի ձեր հավատքը գիտնալու, որ չլա թե փորձողը ձեզ փորձած լա եւ մեր աշխատությունը բարաբրլա։ Բայց հիմա, երբ Դիմեթյոս
ձեզ մեզի եկավ ու ձեր հավատքին և սիրույն ավետիսը մեզի տվավ, որ ամեն ժամանակ մեր պարի հիշատակը միտկերնիտ ունիք և կպապակինք մեզ տեսնել, ինչպես մենք կալ ձեզ, ասոր համար եղբայրներ ձեր վրա մխիթարվեցանք մեր պոլոր վիշտերուն ու նեղություններուն և ձեր հավատքովը, բասնզի գենթանի ենք մենք, եթե թուք հաստատուն գնակ տերոչմով, կազի ինչ կողություն գրնանք մանուցանել աստուծո ձեր վրայով այն ամեն ուրախությանը համար զոր ուրախանանք ձեզի համար մեր աստուծույն արջև և գիշեր ու ծորեք խիշտ շատ աղաճանք կնենք ձեր երեսը դեսնելու ու ձեր հավատքին բակստությունները լեցնելու, բայց Աստված ինք ու մեր հայրը և մեր դերը Հիսուս Քրիստոս մեր ճամփան թեպիցես հաջող է, և դերը աջեցնե ու ավելցնե ձեր սերը իրարու վրա ու ամենու վրա, ինչպես մենք ալ ձեր վրա ունին։ Հաստատելով ձեր սիրտերը անարատ սրբության մեջ Աստուծո և մեր հորը առջև, մեր դերոչը Հիսուս Քրիստոսի քալու ադենը իր բոլոր սուրբերուն հետ մեկտեղ, ամեն։ Աղոթենք։ Եգնավոր և փարավորյալ մեր հայրը, հայր, որդի և սուրբ հոգի, չենք կրնարմորնալ ասպակի շրջանին կու չարչարանքներդ, ով Հիսուս, որ աշխար եկար և կու պարկետ բարբվեցար, մեզի պես մարդ ըլլալու, 100% մարդ ըլլալու, թե և 100% աստված է իր, որբեսի ամեն մեգուս ծավը թուն կաշեց կու մորդիտ վրա, որբեսի մեր մեղկերը գրեց կու խաչիտ վրա դերիմ, որբեսի գարողանանք մենք կեզ մով հավիտենական գյանք ունենալ և աստուծո հետ հաշտվիլ և գարենալ սուրբ գյանքեր ապրիլ այս աշխարի վրա։ Այո ով դեր, մենք կու եգեղեցիտ կեզի շատ կսիրենք ինչպես հարսը կսիրե իր պեսան։ Եվ մենք կու եգեղեցիտ դեր Իսուս կու ջունգերուտ արչև գխոնարինք Մարիամի պես, որբեսի մեր արդյունքներովը և մեր խոստորերիք թուն արժանի ես ամեն պարքի բադվի և պարապանության ով դեր Հիսուս, որ մեզի համար խաչը հանցն արիր, ամոթը հանցն արիր, խաչը կացիր և արհամար հեցիր և աստուծո աչ կողմը նստած մեզի պարեր խոսություն գնես դեր, պարկ ու դանք կեզի, պարկ ու դանք, որ ամեն մեր սխալներուն համար փոքր գամ մեծ, թուն շարունակ պարեր խոսություն գնես և սատանային չար խոսկերեն, որ մեզի համար ամեն բարգյան աստուծո արջև գել է, թուն կպարե խոսես և կշտկես և կսես, ահա ասիկա իմ զավագս է, ես իմ արյունովս և խաչին վրա թապած գարմիր արյունովս մակրած եմ, հալելույա դերիմ, շնորագալ ենք, ինչ տեսակ բակ, ծոմաբահություն և նեղություն, որ կկաշենք դեր, պամ մջեք ու կաշած նեղություններութ արջև, պարկ ուտանքեզի, պարկ ուտանքեզի, պարկ ուտանքեզի դեր Իսուս, կու խաչիտ համար, խաչին ճամպային համար, որ խաչին ճամպայով բետք է, որ ես ալ դուն կալեմ, դեր Իսուս գահոթենք ու արջևըդ գտնենք դեր Իսուս մեր մոլորագը, որ շատ մեղկերով և թժվարություններով լեցուն է, այո ով դերիմ, գարձես տե ոտքի ծայները գլսենք, եգրորդ կալստյան ոտքի ծայները գլսենք, և գաղոթենք ամեն եգուր դեր Հիսուս, որով հետև դեր այս աշխարը եվս այնպիսի վիճակի մահասած է, որ աղպամանի գնմանի, որ ունգա պարիչի չի գրնարքոցվիլ, շատ լեծուն է, աղպով, մեղկերով և աստա ռիբելիենով, ըմպոստությամբ և չարությամբ և ամեն դեսակ կիժությամբ դեր Իսուս, գաղոթենք, գաղաչենք մեր Ամերիկայի առաջնորդներուն համար, որոնք իրենք արդեն այդ չարության գծարայեն,
Դեր Հիսուս անոնց սիրտը քեզի դարձուր։ Գաղութենք Դեր Հիսուս, որպեսի այն ինչ որ բարի, հաջելի եւ գադարյալ է քո արջեւը, ադիգա կարողանան ընել հեջուկս իրենց փափակներուն։ Դեր Հիսուս, գաղութենք Ուկրաինի համար, ահա 3 միլիոն ժողովուրդ թափարական են, բանթուխտ են, այս բաղին, ծուրտին հաց չունին, ջուր չունին, Դեր Հիսուս ողորմե, մենք երբ որ մեր հանքիսին մեջ գաբրին, դեր չենք կրնար մորնալ մեր եղբայրները հավատացյալ, որ չարչարանքներ կգրեն։ Եվ այո, գլսենք, որ հոնդեղը վհուկներ կան, չարեր կան ժայրերու մեջ, սատանայա պաշտեր կան, Դեր Հիսուս դուն ադոր համար քու սուրը թանած ես եւ մինչեւ Թատաստանի հասցնես իրենց բիդիչի հանքիս։ Դեր Հիսուս դուն օգնե, դուն ողորմե Պուտինին, ողորմե մյուս առաջնորդներուն, բոլոր 7 մեծերուն, անոնց սրդերը դուն գարավարե դեր, որպեսի բարի օրեր ապրին Ուկրաինցիները քո առջևդ։ Եթե բաներ կան, որ պետք է մաքրվին, շուտով մաքրվին, եւ Դեր Հիսուս այդ պատերազմը գասենա։ Գաղութենք Հայաստանի համարալ, անոր բոլոր մեջ եղած դժվարություններուն համար, անոր սահմանները պաշտպանես Դեր Հիսուս, խաղաղություն տաս Հայաստանի մեջ եւ փառքավաճում ինչու չէ։ Գաղութենք Լիբանանի համար, որուն ժողովուրդը 82 առ100-ն ավելի աղքատացած են, այդ քեղեցիկ ժողովուրդը Դեր Հիսուս ողորմությունով է այցել է Բավարար Սեբե, իրենց առաջնորդները դուն հանդիման է Դերին։ Եթե դարձուր քեզի, որպեսի անուն քալ բարի օրեր ապրին, մինչև քու քալուստը, մինչև քու վերադարձը, գաղութենք Դեր Հիսուս մեր սկավորներուն համար, մխիթարություն գաղացենք, նա մանավանդ վերքին քույրը, վերջին քույրը Ներդինյան, որ արա իր դղան գործընծուց, Դեր Հիսուս, քու սուրբ հոգիդ մխիթարության գերբով իր սիրտը ամոքե։ Եվ նաև Դեր Հիսուս ուրիշ մարդիկ, որոնք սուքի մեջ են, անոնց համար գաղութենք, որոնց անունը չենք գիտեր, դուն այցել է Դեր Հիսուս այս բահկի շրջանին, դուր որ անոնց ասկականները բոլորովին սրբված, մաքրված քու առջև կենան, մխիթարվին քեզ մոգ, ոչ թե ճաշ ուտելով, չուտելով, այլ ուղղակի քու հոգիով մխիթարվին, սիրո հոգիով լեցնես, ադելությունը վերցնես Դեր Հիսուս իրենց մեջ, ցավը վերցնես, մխիթարությունով լեցնես, եւ ինչ որ պետք է իրենց սրտին Սուրբ Հոգին բդուղները ծեր, խնդություն, խաղություն, երկայն մտություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն եւ զուժկալություն անով լեցնես, ոչ թե միայն զիրեն հապամեզ մե ամեն մեգսալ, եւ մեր ցավերը նա քո արջևդ կբերենք, դուր որ հոգիով այնքան զորանանք, որ մեր մարմինին ցավերը երկրորդակացեմենք։ Հիսուս Քրիստոս, գաղութեմ ես Տեր քրոջս համար, որ այսպես գեղեցկորեն առաջնորդեց եւ գառաջնորդե մեզի, առաջին Թեսաղոնիկեցիս քրկին մեջ, ինչպես Բողոս առաջ ավետարանի չեր, հետո հովիվ էր Դեր Հիսուս, կտեսնենք ես Տերնա նույն ձևով, եւ դուր որ մենք ալ այդպես իրենց քայլերուն հետեւելով գարենանք բդղափեր եւ ծաղգուն եկեղեցի մալան, գարենանք քու խոսքը ոչ թե միայն լսել, հաբա զանիկա ըմբռնել եւ կործադրել եւ քնահատել եւ խոսքը մեր շուրջին ներուն տարածել եւ քու բարքիդ համար ապրիլ, որպես քու եկեղեցիդ, որ քու երկրորդ քարոստյանդ կսպասե Հիսուս Քրիստոս, երրորդության անունով կխնդրեմ այս բոլորը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, շնորհեմ եզի, ամեն։ Ես Տեր քույր բավական քու ժամանակ եթ արին, հրամե մեր դասընթացքը շարունակել։ Մենք չենք ծկեր Սուրբ Գիրքը Աստված աշունչ մատյան, քանզի մանգանց է առաջնոր ծերոց ալկավազան։ Այս օրերուն, երբ կպատրաստեի սերդողությունը, մտայացի, որ աս երկին պարերում մեջ ինչու երդասարդները և միջին դարիքը չի գա։ Գսե մանգանց է առաջնոր ծերոց ալկավազան, մեջտեղները ինչ միտը լան։ Եվ ես ինձի պատասխան մտվի եսի, որ մեջտեղի դարիք ունեցողներուն երևի առաջնորդ կավազան է։ Գիտեք, կավազաններուն տեսակները կա,
միջին տարիքի եղոներուն համար, երևի երդասարդեն համար առաջնորդ կավազան է, որ գարաջնորդ է և իրենց կայլերը կհաստատեն։ Այբ տեսահունիկեցի սիկրետը մեջտեղ ենք, երրորդ գլուխը կհաստինք այսօր և տեսնենք, որ Աստված այսօր ինչ կսե մեզի այս գիրքին երրորդ գլխում միջոցով։ Քալել սորվել են առաջ, մանուկը սորվելու է շիտակ կայնին, չէ՞, եղած է, որ մանուկը մեկ տարեկան երկու ամս սորլա և սողալեն մեկ կտոր վազելու սկսի կամ քարելու սկսի, աս միկրոֆոն այսօր, որ աշուն եթե իշնևար, չեմ սիրել, որ ուրիշ բան դիստրեքշն ըլա, բայց ինքնակաս տվի գորդն։ Ուրեմն քալել են առաջ, ասանք ոտքի շիտակ կենալ պետք է սորվի մանուկը, որպեսի կարենա քալել։ Բողոս առակյալ ավտեսահումգեցից եկեղեցին առակյալներ և առակյալը լալու գողքին իրենց ոգևոր այրն ալեր։ Ասիմիան, եթե տնեմ կաստե։ Գրստեք որձ այդ։ Ոկե։ Բրանդի։ Ամեն ձորի։ Ոկե, մերսի, լավ էր պործը երանքույր, պայց կարդեմ որ։ Չանքը լավ է, պայց չէ։ Չէ, լար, չէ, նասանք դրամ եղ գրնաս ասիկա պոխել։ Ներող ամիտ գկտնվի։ Առայ, զորավոր է մեր ես դեր խրոտ ծայնը, պայք դերով։ Աստենդը։ Երևի ասված իս տեղծած ադե միկրովոնները լավ չեին այն ադենը։ Շատ լավ, գներեք մեկ ադալ իշնեն ալ չեմ գնար։ Չիգա, չիգա, բիդա, չիգա։ Ուրեմն առակյալը այս իգղեցվո հոգևոր հայրն է, դեսանք զինք ավետարանիչը, դեսանք զինք հովիվը, այստեղ գտեսնենք զինք հոգևոր հայրը, որ գուզե հաստատել իր զավակներուն այս իգղեցի հոգևոր կայլերը և իրենց օգնե, որ իրենք հավատքի մեջ հաստատ մնան և այդպես կարնան շարմագել իրենց կայլերը։ Բայց չի գրնալ, որ երկարատեն հետերնի մնալ, ստիպված է երթալու, ըսկացիք գարոտը հատվածի մեջ, գուզեի ծերետը լալ, ինչպես դուք գուզեք իմ հետը սլալ, ես ագուզեմ ծերետը լալ։ Ուրեմն ինչպես կրնալ իրենց սորվեցնել, որ անոնք դոգան կյանքի փորձություններուն, երբ որ ինքը հոն չէ։ Ընտարբեց ծնող գուզեմ միշտ բաշպանը լալ իր զավակներուն, մանավանդ այդ ադեն, որ իրենք կովեն պիտի երտան, հերանան։ Մանավանդ այստեղը գտեսնեմ, որ շատեր, եվ որ քոլեջի դարիք կլան զավակները գծկեն և դուները գերտան քոլեջներ։ Այդ քոլեջ չի ղրգած զավակը, որքան ինքը մտահոգ կլա, որ զավակը հաստատ պիտ մնա հավատքի մեջ, պիտի գնա դոգալ կյանքի փորձություններուն, պիտի գնա կյանքի դժվարություններուն դոգալ։ Նամակի առաջին երկու գլուխներու մեջ առակյալը բացատրեց, թե ինչպես եկեղեցին հիմնված էր և աջաց, գիշեք առաջին երկու գլուխներու մեջ, ինչպես հիմնվեցավ, ինչպես աջեցավ, ինչպես ծնունդ արավ, հիմա հաջորդ քայլին պետք է անցնի, ինչպես ոտքի պիտի գնա եկեղեցին, սկսավ, աջեցավ, աջելեն վերջ հաստատ գնալ գա։ Ուրեմն երրորդ գլխուն, այս գլխուն բանալի բառն է հաստատել։ Կտեսնենք երկրորդ համարի մեջ, կտեսնենք 13-րդ համարի մեջ, իսկ գետրոնական կաղապարը 8-րդ համարի մեջն է, շատ գեղեցիկ համար մնե, ով որ ունի ասվածաշունչը բացած է, նայեցեք 8-րդ համարը։ Վասնզի գենտանի գլանք, եթե դուք հաստատուն գնաք դերոճմով։ Վասնզի գենտանի գլանք, գլակ չսեր գոր, գենտանի գլանք, եթե դուք հաստատուն գնաք դերոճմով։ Եվ գարձեմ հաստատուն ստենտ մի եկավ իմա։ Վասն զի գենտանի գլանք, եթե դուք հաստատուն գնաք դերոճմով։ Thank you. Մենք չենք ձգեր սուրբ գիրկը, աստված աշուն շվարդյան,
Kanzi mangantse arachnortero tsalkavazan. Shvagalin. Ayo, khantre. Սկսիմ ու սկիսպեն։ Նո, միտկերնի։ Միտկերնի դե միջ եմ ասազները։ Արակյալը երեք գերբերով գաստադեզ իրենք։ Ինչ են ատ երեք գերբերը, որոնց միջոցով Արակյալը գաստադե այբ տեսահունգեցիս նամագի մեջ հիշված Եկեղեցին, առաջին, իրենց օգնական մղրգեց, առաջին հինգ ամառներու մեջ կտեսնենք, որ բայց չգտնալով ավելի ամպերել, այգ երեցա, որ ես առանցինն ատենք մնամ, ինքը իր ավադացյալ գործակիցներուն հետ էր ատենք, բայց դեղ մասա, որ ուզեց իրենք ետ գրգել տեսահունիքի, որպես հաստատեն անդեղի ավադացյալները, քան որ անոնք առանցին մնացած էին. Ուրեմն առաջինը իրենց օգնական մղրգեց, ինչու, քանի որ այդ բողոս մտահոգ էր տեսահունիքի ավադացյալներով, առաջին համարի մեջ տեսանք, քանի որ իրենք շատ կսիրեր, շատ կարևոր է տեսնել, որ Արաքյալը որքան կսիրե տեսահունիքի ժողովուրդը, որքան իր սրտին մոտ անցիկ են և որքան իրեն համար կարևոր է, որ անոնք հաստատ կենան հավատքի մեջ։ Բողոս Արաքյալ, ուրեմն, թե ավադարանիչ էր և թե հովիվ։ Նա խնդրեց առանցինը մնալ ատենքի մեջ և գրգել Դիմոթյոսը հաստատելու համար ավադացյալները։ Պեն Դիմոթյոսի նկարագիրը, ինչու Դիմոթյոսը գրգեց Արաքյալը։ Ամեն ավադացյալ պատրաստված չէ ուրիշ ավադացյալներով հավատքի մեջ հաստատելու։ Ամեն մարդ այդ պատրաստությունը չունի, որ ուրիշ ավադացյալը հաստատե իր ավատքի մեջ։ Շատեր գնմանին Եբրայեցի 5-րդ գլխուն մեջ հիշված նկարակվածներում, որ լսեցեք, որ Եբրայեցի 5-րդ գլխուն մեջ ինչ նկարակություն կա։ Որո՞ն վրայով շատ ըսելիք ունինք, որ դժվար է մեկնել։ Վասնզի ձեր ըսելիքները փտացած են։ Վասնզի ձեր այդ պետք էր, որ մինչև հիմա ուսիչը լայիք ու ժամանակին նայելով սովեցնեիք, բայց սու գալ պետք է սորվիք դեր, որոնք են Աստուծո պատգամներուն առաջինը սկզբունքները, թուք գատիկը գարուդիք, ոչ թե հաստատում գերագուրի, քազի այն, որ գատնգերը արդարության խոսքին անհմուտ է, որովհետև դղա է, բայց հաստատում գերագուրը չափահասներուն համար է, որոնց ըսկայարանքները սովորությամբ վազժված են, հարին ու չարը զանազանել։ Ասանք մարդիկ կսեղոր չեն գնա ուրիշ հաստատել հավատքի մեջ։ Իրենք հաստատում գերագուր ուդել ու սկսած չեն։ Ինչպես ուրիշին պիտի օգնեմ, որ անիկա հաստատում գերագուր ուդել հավատքի իմաստով։ Դիմոթյոս իդյալ անցն էր օգնելու եկեղեցին և իրենց նաև օգնելու։ Ուրեմն Հիսուսի հետևորդներեն Դիմոթյոս և Դիդոս, որ Դիդոսի քիրքն ա, Դիմոթյոս և Դիդոս Բողոսի հատուկ գործակատարներն էին լուծելու եկեղեցական հարցերը։ Դիմոթյոս և Դիդոս հատուկ կարողություն ունեին և գործնական օգնականներն էին Բողոս Արաքյալի, և որ խնդիրներ կային եկեղեցիներում էլ իրենք կգրգեր, որպես լուծեն։ Ինչպես Դիմոթյոս գրգվեցավ Կորինթոս և Փիլիպե այս եկեղեցիի կողքին։ Ինչ տեսակի անցմը գրնա օգնել ուրիշներուն, որ հավատքի մեջ մեծնան, ինչ կխորիք, ինչ տեսակի անցմն է, որ գրնա ուրիշին օգնել, որ հավատքի մեջ մեծնան։ Հաստատուն, ավորին հավատք ունի, հաստատուն հավատք ունի, անիկա գրնա օգնեն, այո։ Նախ ինք հավատացյալը լալու է, նախ ինք հավատացյալ, հաստատուն հավատացյալը լալու է։ Չենք կրնար առաջնորդել ուրիշը այնտեղը, որ մենք նախաբեսոն չենք գտնված։ Գիտեք, երբ եմ մարդիկ կա վայրիմը մասին, անակ մը կխոսիմ, որ կարծես 100 անգամ կացեր է, վերջը մեջտեղ էլ է, որ չէ կացած է։ Դարիներ առաջ դիգիմը ձնող կսնոր վերադարձած էր Միացյալ Նահանգներ ու Բնույթեն, ուրեմն դիգիմը ասա, արդեն Դիտրոյթ տաբզդիկ դեղ մնե, մամաս նոր եկեր էր Դիտրոյթեն,
Երեսին այդ ասի, ինչ դիտրոյթ, որ դիտրոյթը բզդիկ դեղվն է։ Գիտեք, կարգ բադեն մարդիկ պաներ գսեն, որ իրենք փորձարություն ունեցած չեն։ Եվ չես կրնար հավատքի մեջ մեկը դեղմ առաջացնել և հետ դանին, եթե դու իր մեջ առաջկացած չես, եթե դու հաստատված չես այդ հավատքին մեջ։ Դիմոթեոսը Բողոս Արաքյալը գոչե մեր եղբայրը, քանի Բողոս առաջնորդած էր զինք հավատքի, Բողոս էր, որ պատճառ եղած էր Դիմոթեոսի փրկության։ Դիմոթեոս նաև ծառայող հովիվ էր և լավ գործակցող։ Եվ երկու համարներ պիտի լսենք, որ գպաստե ասիկա, առաջին Կորինթացիս 3:9 և Ֆիլիպեցիս 2:20. Վասն զի մեկ աստծո գործագից ենք, դուք աստծո մշակությունն եք, աստծո շինությունն եք։ Ժամանակն է, Ֆիլիպեցիս 2:20. Վասն զի անոր նման սրդալից մեկը չունի, որ մնև մապարցեր վրա հողտանի։ Անոր բես կսե, սրդագից։ Ինչ կնշանք է սրդագից, հոս է, սրդերը միասին կպապախեն, միասին կաշխատին, միասին կկործեն։ Եվ երորդ եկեղեցին հարցը, երեկեն հինք համարներում մեջ կտեսնենք, որպեսի գսե այս նեղություներում մեջ ծեզմե մեկը չխախտի, վասը զիտուք ինքներնիտ գիտեք, թե մենք Ադոնց համար գեցեր ենք, քանզի երբ մենք մեր ծերքով էինք, Սկիզբեն ցեզի գնենք, գսեին, թե նեղություններու պիտի անտիպիկ։ Սկիզբեն իրենց չի խապեց Բողոս Արաքյան, որ հավատքի եկեք, Աստված գա, համը չի բադահիր ցեզի։ Գիտեք, բադանեկությանս, երբ որ գգարտայի համարը, աչքի պիպի պես զիսպա է Սամոսացի մեջ։ Գխորեի, որ երբ որ մեկը Աստուծո հետ գկալ է, Քրիստոսի հետ է, հավատացյալ է, քանի Աստված աչքի պիպի պես կբա, երբ համը չի բադահիր իրեն։ Քիչը մեծա հավատքից մեջ, տարի 20 մեծավ, տեսա, որ Աստված նեղության մեջ աչքի պիպի պես կբա է։ Այսին նեղությունը և դժվարությունը գա, բայց անդ վիճակին մեջ է, որ Աստված քեզ աչքի պիպի պես կբա է։ Որպես հավատացյալներ, սիրելներ, այն փորձությունները, որ մենք կդիմակրավենք, արգածներ չեն, այլ ժամացություններ։ Մենք ակնկալելու ենք, որ դարաբանք պիտի կա, հալածանք պիտի լա, քանի որ փորձություններու եդին կգենա Սատանան, հավատացյալին, թշնամին։ Հինգերորդ համարը տեսեք, այսօր համարը ես չգրնալով ավելի ամպերեր, մարդ գրգեցի, ձեր հավատքը գտնելու, որ չլա, թե փորձողը ձեզ փորձած լա, և մեր աշխատությունը բարապը լա։ Բողոս Արաքյան գսեգոր, որ չլա ես հիմնեցի, զորացուցի, կաչալերեցի, և Սատանը եկավ և ամեն բան կանտեց, և դուք անորը սկսաք հետևելու, դուք սկսաք անոր մտի գնելու։ Այս գլխու մեջ հստակ շեշտ կա հավատք բարին վրա սիրելներ, երրորդ գլխուն 5-7 համարներու մեջ, 10-րդ համարի մեջ։ Սատանան մռնչող արյունի նման կհարձակի, և հավատացյալը թեմ տնելու է, և ան Եվ որ գպործե մարդ արարածը, Սատանան գսկսի Աստուծո վրա մեր ունեցած հավատքը դգարացնեն։ Մարդիկ կա գխորին, որ Աստված զորավոր է, Աստված իմեդս է, Սատանան ով է, որ Սիես Լուիս Աստվածապանը գսե, որ Սատանայի մասին մենք երկու տեսակ ծևերով գսխալինք։ Գսե, որ նախ գսենք, որ Սատանան ով է, որ ինձ ինչ պիտ կրնանել։ Երկրորդամույս ծայրեղությունը, ինչ ունեմ, չեմ գնարպամուն է, Սատանան հարցակի գոր, Սատանան բզդիկներուն, այնչ կսենք, Սատանան ուր եք բզդիկներուն, հորիգի մեջ դեն, ինչ ծխալ պան բզդիկներուն անակ մեծնես, ուրեմ են գսել, որ երկու տեսակ ծայրեղությունը սխալ է, մեկա դասել, որ Սատանան ով է, որ ինձ ինչ կրնանել, որ երկրորդն է, որ Սատանան ամեն բան է, ես կարողություն չունեմ, համարը գսե, որ վասնզի ձեր մեջ եղող հոգին ավելի զորավոր է, քան ցուցի։ Ուրեմն, մարդ արարած, առանց Աստուծո Սատանային դգար է, քանի որ Սատանան մարդկային կարողություն չէ։ Մարդ արարած, առավել զերո, Սատանային դգար է։ Մարդ արարած, առավել Աստված, Սատանային զորավոր է։ Եվ աս Աստվածային զորությունն է, որ սիրելներ մեր մեջ պետք է լա, որպեսզի մենք փորձի չնախտենք, թե ոչ ինք հաղթական է,
Հետևաբար ես իմ ավատքիս վրա է որ պիտի աշխատեմ, որպեսզի կարողանամ սատանային ավելի զորավորը լալ։ Աստուծո վրա մեր ունեցած ավատքը չկարողանա, քանի որ սատանան մարդ արածին դակավին կփսփսա իրավ աստվածը։ Աս իրավ բառը շատ դեղեր գասնի։ Լսենք ծննդոց 3:1-ը։ Ծննդոց 3:1։ Եվ դեր աստծո ըրած տաշտի բոլոր կազաններեն ավելի խորամանգ էր օծը, որ գնոջ սար։ Իրավ աստվածը սար թե բարդեզին ոյևէ ձարեն պիտի չուգե։ Իրավ աստվածը սար, եվ տագավին կպսպսա, տագավին մարդ արարածը կզե գուզե հերացնել աստուծմե և շեղեցնել։ Ուրեմն, Դիմոթեոս Արաքյալի պաշտոնն էր հաստատել և կաչալերել հավատացյալները իրենց ավատքի մեջ։ Երբ սատանան հարցագի, Աստուծո վրա մեր հավատքն է, որ գոգնե մեզի, որ մեր ոտքերը կետնին վրա պահենք, թե ոչ կխոդորինք։ Այսինքն դժվար բահերուն համար է, որ մենք պիտի զորանանք, որպեսի հաստատվինք։ Ուրեմն առաջինը իրենց ինչ գրեց, օգնական մղրեց, ապրիս աղջկես։ Երկրորդ, իրենց նամակ մքրեց, առաջին իրենց օգնական գրեց, հիմա իրենց նամակ մքրեց։ Ասի 6-րդ 8-րդ համարներում մեջ կտեսնենք, որ ձեզի կսի ամեն ժամանակ մեր բարի հիշատակը մտքենիդ պահեք և այլն, անո համար նամակ մղրեց իրենց, որպես հիշե։ Գիտեք, ժամանակին նամակները շատ արժեք ունեին։ Ասին, երբ որ գուկար բարանը կպանա իր սիրելի եմը, բարեկամեմը, նամակը աստվածաշունչից մեջ կբայիր, տարագդ կբայիր, կարևոր քրկիմը մեջ կբայիր։ Եվ դարիներ առաջ իմեյլը ելավ։ Եվ սկսան նամակները դգարանալու, բաքսելու և իմեյլները սկսան զարգանալու։ Գիշեմ, երբ որ նոր իմեյլ ունեցել էի դարիներ առաջ, մամայիս տարեթարցն էր, իրենցի որ մամ հարազատներու անունները սկսա տալու, մամա ասին չկեզի հեպի բրտեյ գսեգոր, ասին չկեզի պարի տարեթարց, ինչ ես ավասիկա, ձերկիս մեջ պամը չի գա, մամասա շատ կարտ կրող էր սկսիր էր, է ձերկիս մեջ պամը չի գա, սավ, էսի կեզի կարևոր գայիտնեն գոր, գիշեն գոր, մի քանի ամիսի էր, տուղ պպերավ, աղջիկս հարազատի մանում դվավ, անոր դարեթարցն է, ասիկա իմ գոմես իմել գնես, ասի, էչէ թյուրին գլակ, բայց նամագի արժեքը, նամագի ներգայությունը դարպեր պամմն է, չէ, հետևաբար երկրորդ բանը, որ թե օգնական գրգած է իրենց, Բողոս Սարակյան նամակ մղրգեց իրենց, որպեսի կարողանան այդ նամակով զորանալ կաչալերվին։ Դիմոթեոս Բողոսի հանդիպեցավ Կորինթոսի մեջ, տեսնենք ասիկա Կործ Կարաքելոտ 18:5-ի մեջ։ Երբ Շիղան ու Դիմոթեոս Մակեդոնիա եկան, Բողոսին հոգին երանթով բարված ըլլալով, վկայությունով հրեաները կհամոզեր, թե Հիսուսը Քրիստոսն է, Կործ Կարաքելոտ 18:5-ը։ Այո, ուրեմն Դիմոթեոս Բողոսի հանդիպի գոր Կորինթոսի մեջ և Դիմոթեոս ուրախ լուրը գուտա Բողոս Սարակյալի, որ Թեսաղոնիկեի վիճակը լավ էր։ Եվ թե նոր ավատացյալները հալածանքի գտոգային գոր, հալածանք գրելով մեկտեղ գրտնան գոր բայել իրենց ավատքը։ Եվ ասի շատ ուրախացուց Բողոս Սարակյալը, որ ինչա որ ասատևորդները ստակավին ավատքի մեջ են։ Աստծո խոսքը լավագույն գործիքները մեկն է սիրելներ աջեցնելու նոր քրիստոնյաներ ավատքի մեջ։ Փորձության ադեն, որպեսզի անոնք զորավորը լան և գանան կործածել Աստծո խոսքը։ Աստծո խոսքը ջաշ է մեզի սնունդ տալու։ Մատթեոս 4:4։ Անիկա պատասխան դվավ, սա կրված է, թե ոչ միայն հաճոր կարգ մարդը, ապա այն ամեն խոսքով, որ Աստծո ֆերմեն գելն է։ Աստծո խոսքը ուրեմն մարդ արածի սնունդ կուտա։ Երկրորդ հատկությունը մեզ գարաճնորդ է։ Սամոս 119:5։ Իմ ոտկերուշ ճրակ է ու իմ շարևն է ուս լույս։ Ասի կոց գիտենք, չէ։ Եվ որ կոց գիտենք, ինչու Աստծո խոսքը մեր դուներու մեջ, տարակներու մեջ է կամ մեկ կողմ տրված է, շատ մը դուներու մեջ։ Վստահեմ գիտեք այդ պատմությունը, որ օրմը մայր մմակրություն առած ադենը կրատարանին վրա են փոշիներու մեջ տրված քիրկ մը գիչեցնե, որ կսկսի փոշին առնել։ Դղան գսե, որ բզիկ դղան, մամա ասին չէ, փոշիներու մեջ է,
դասս էս քուշերի ճինակեդին ասի աստծո խոսքն են։ Իմ մամա գսե մենք արդեն չենք կործածել, որ եթե աստծո ղրգենք աշկիրքը, քանի իրն է եղել։ Աստծո ղրգի աստծո խոսքը երկիրքն երկիրքն ներեն ղրգենք։ Եվ աստծո խոսքը զենք է մեզ պաշտպանելու։ Եփեսացիս 6:17-ը լսենք։ Շուագան եմ։ Ուրեմն Բողոս Արաքյալ իրենց ղրգեց անցմը, եւ այդ անցը իրենք հաստատեց Աստծո խոսքով, եւ նաեւ երրորդ ցեմը կործածեց Բողոս Արաքյալ։ Ուրեմն առաջին երկու ցևերը ինչ էին օգնելու։ Իրենց ղրգեց օգնական մը, եւ իրենց ղրգեց նամակ մը, եւ այս նամակը այդ Տեսաղոնիկեցիսն է, մեջ գսեմ, որ ինչպես ուրախ էին, որ իրենք հավատքի մեջ հաստատեն։ Երրորդ, Աստված Բողոսի միջոցով հատուկ նվեր մտավասի գեցին, Բողոս Արաքյալ աղոթեց իրենց համար։ Այսինքն սկացի, որ ես Բողոս Արաքյալ մարդկային երկու գետերը հրավ, երկու քայլերը հրավ, օգտական ղրգեց, նամակ մնալ գրեց, բայց ասոնք առանց աղոթքի շիտակտեղը գրնային չի ասնել։ Իր մարդկային բաժինը հրավ, բայց իմ Աստված իր բաժինը պիտի ներ։ Եվ ասի կտեսնենք 9-րդ համարենը սկսյալ, մինչև 10-րդ համարները, եւ գսե գնանք մատուցանել Աստծո ցեզի համար եւ այն ամեն ուրախության համար, որ գուրախանանք ցեզի համար մեր Աստծուն արչեւ։ Գիտեք ինչ գեղեցիկ բան է, որ Բողոս Արաքյալ գսե, որ ես ցեզի համար Աստծո արչեւ գնամ ուրախանալ։ Եթե ասոնց մեր լուր չարներ, որ հաստատուն էին հավատքի մեջ, չեր գնար աս խոսքս են, չէ՞։ Բայց կտեսնե իրենց հավատքի մեծնալը, աջիլը, եւ ադոր համար Արաքյալը գնա աս խոսքս են։ Աստծո խոսքը եւ աղոթքը սիրելներ միասին ընտանալու են։ Նսենք առաջին թագավորած 12:23։ Բայց ես քավլիցի, որ ներոջդ եմ մեղ խոզեմ, ձեզի համար աղոտ կնել եմ հետ կենալով, հաբա ես ձեզի աղե ու շիտակ ճամփան սորել։ Աստծո խոսքը եւ աղոթքը միասին միտ ընտանան։ Գիտեք կարգ մատներ գսենք, որ ես աղոթեցի, այսօր աղոթեցի, բայց գրնալան, որ այդ աղոթքից մեջ միա մեկ կողմեն ես աղոթեցի Աստծո։ Աղոթքը երկ կողմանի հարաբերություն է, հաղորդակցություն է։ Այսին ես կաղոթեմ Աստծո եւ կանգալեմ, որ իր մեն պատասխան առնեմ, եւ նույն ադեն ինձ նաեւ կխոսի։ Ձանդ նիտվ ունիս, կաղոթես աղոթքը, եվ որ ամենըդ կսես խաղաղություն կստանաս, ասի Աստծո պատասխանն է։ Գաղոթես եւ աղոթքի պատասխանը ադ վարյանին ու կա, կամ ավելի ուշ կա, բայց միա կողմանի հարաբերություն չէ սիրելներ, հաղորդակցություն չէ։ Ես խոսեց այսօր, դերս իր առանցումիս մեջ, ըներիկներուս կողքին երկու պար մսի Աստուծո, ադի իրական աղոթքի արդյոք Աստուծո հասած, թե ոչ ես գաղոթեմ այն ագնգալությամբ, որ դերը նաև նույն ադեն ինձ հետ կխոսի, իմ հետս կհաղորդակցի։ Եվ այս հարաբերությունն է, որ մեր մեջ զարգանալու է։ Եվ երկրորդ, Աստծո խոսքին կարևորություն տալը, ամեն օր գարտալը, սնունդ առնելու նպատակով գարտալը, ոչ թե մեկապանամ մեջտեղը դեմը, գիտեք շատ պատմություններ տրված են, որ համարը եթե գարտաս, ասենք օդի մեջ են գնա, շատ անկարևոր, կամ երկրորդական համարը լալ այդ օրը, որ քու պետք է ուրիշ էր։ Աստծո խոսքը եւ աղոթքը մտածեցեք, մեկ հատ դուք ձեզի արժեվորում հարցուցեք, միասին կընթանան իմ կյանքիս մեջ։ Եվ եթե միասին չեն ընթանար, ես հաստատուն հավատացյալ չեմ։ Իմ հավատքը հաստատուն գլա, երբ որ Աստծո խոսքը եւ աղոթքը միանան։ Ուրեմն Արաքյալ աղոթեց 3 խնդրանքներով շուրջ։ Առաջինը, աղոթեց, որ իրենց հավատքը մեծնան։ Հավատքը գա, քիչ մաճած է, բայց ավելի պետք է մեծնա, քանի որ առանցին պիտի մնան, Արաքյալ Էդենին պիտի չի մնա միշտ, Տիմոթեոսը միշտ պիտի չմնա Էդենին։ Իրենց հավատքը պետք է մեծնա, պետք է աճի, ինչպես ծնող մը միտքը գուզի անկիս տնել, որ իր զավակը բավարար հոգևոր սնունդ իր մեջ ստացած է, եւ ինքը դված է ինչ որ անոր պետք է։ Ուրեմն 10-րդ համարի մեջ են, ասիկա կտեսնենք, «Գիշեր ու ծորեք, խիշտ շատ աղաչանք գնենք, ծեր երեսը տեսնելու ու ծեր հավատքին բագասությունները լեցնելու համար»։ Հավատքի բագասություններ ուրեմն գլեցվին,
եւ որ Աստված Բոհոսարակյալի միջոցով աստնամակը գկրե իրենց, իրենք ալ գգարտան եւ օր-օրին ավատքի մեջ իրենց աջումը գարցանակրեն։ Ձեր ավատքի գսե բագասությունները լեցնելու համար։ Ուրեմն առաջին աղոթեց, որ ինք իրենց ավատքը մեծնան։ Երկրորդ աղոթեց, որ իրենց սերը ավելնան։ Դասերոտ համարի մեջ դերը աջեցնե եւ ավելցնե ցել սերը իրարու վրա եւ ամենու վրա, ինչպես մենք ալ ցեր վրա ունինք։ Բողոս արակելաս ոչ շատ կկործած է իր նամակներու մեջ։ Եվ որ բամը գսե, երբեն գսե, ինչպես ես արդեն գնեմ։ Եվ ասի հավատացյալի հաստատուն ավատքի ավացույցները մեկն է։ Իրենց չի ծախեր բամը, որ ինքը քնած չէ։ Ինքը չի տար իրենց խոսքը, որ ինքը կործադրած չէ։ Գսե որ դերը աջեցնե ու ավելցնե ձեր սերը իրարու վրա եւ ամենուն վրա։ Ոչ թե միան տեսաղունների ժողովրդի մեջ, այլ բոլորին վրա։ Ինչպես մենք ալ ձեր վրա ունինք։ Եվ գիտեք, այդ օրերուն աստնամակը, երբ որ կգարտացվի, ուզած մանցը պետք է կնեն։ Չեն գիտեր ով մտիկ պիտնեն։ Եվ Բողոս Արաքյալ ծուզեր բամը ասել, որ երբեն ինքը գտնա խոցելի լալատնյութով։ Մարդիկ ասեն, որ օ՜, Բողոս Արաքյալ, դու ո՞ւր ինձ սիրեցիր, ո՞ւր սերդ տեսանք, ինչպես վայելեցինք ու սերդ։ Ինքը գսե, ես ձեր վրա սեր ունիմ եւ անում է գաղութե, որ Տեսաղոնիկեի ժավադացյաները իրարու վրա սեր ունենան։ Եվ երրորդը աղոթեց, որ սուրբ կյանքեր ապրին։ Հաստատուն ավատկա, բայց սատանան պիտի փորձեր ձեզ գսե, կվախնա, որ սուրբ կյանքեր ապրելի գշեղին գրենք։ Երեք կարևոր բաներ, որ մենք ալ պետք է աղոթենք մենք մեզի համար եւ մեր առազատներուն համար։ Աղոթենք, որ մեր հավատքը մեծնա, աղոթենք, որ իրարու ուրա մեր սերը ավելնա, աղոթենք, որ մենք սուրբ կյանքեր ապրենք։ Աստված սուրբ է եւ մեզ գրավիրե սուրբ կյանքեր ապրելու։ Գտնանք օրեր դգարանալ, գտնանք բահեր ունենալ, որ մենք սուրբ կյանք ապրելու մեջ դժվարություններ ունենք։ Ադոր համար դերը գսե, ինձ ցերկես բռնե։ Ցերկես բռնե այրիմ կյանքի ճամփու վրա, չէ՞։ Դերոջը ցերկեմ բռնելը գոգնե, որ նույնիսկ եթե ինանու բեսը լամ ես, ինքը դարձա զիս վերցնե։ Սիրելներ, չսենք, որ Աստված ինձ հետ չէ, իմ ցերկս չի բռնել, որ կա, որ իր ցերկը միշտ երկարած է։ Ես եմ, որ իր ցերկը պիտի բռնեմ։ Ես եմ, որ իր զորությունը պիտի առնեմ իմ ցերկիս մեջ, որպեսզի դոգամ եւ չդգարանամ։ Եվ այս երեք աղոթները Բողոս Արաքյալ լրավ եւ ան աղոթեց գիշեր ու ցորեն։ Գիշերը երևի երբ որ արտնար չեր շվարել, ինչ պիտնե, աղոթքի նյութեր ուներ։ Եվ աղոթեց արադորեն։ Կարգ պատներ նյութեր ունենք, երկու-երեք անգամ գաղոթենք, Աստված աչի պատասխաներ գորինձի։ Երեք անգամ բավարար չէ դերս աս աղոթ կնելու։ Նյութեր ունենք, որ դարիները վեր գաղոթենք, բայց ինչ կլանք, գսե որ մի թուննակ ձեր ավատքի աս աղոթներու մեջ։ Մենք շատ արագ հուսահատ կլանք, հուսախապ կլանք, գսենք որ արդեն աղոթեցի, որ կանա դենե գաղոթեմ, Աստված չի պատասխաներ։ Աստված իր ժամանակ ունի և երթալեն գամոզվիմ, որ Աստուծո ժամանակը միշտ մեր ժամանակներն ավելի շիրակ է, God's timing։ Եվ ենք նյութեր ունինք, պիտի շարունակենք աղոթել։ Աստվածաշնչային աղոթքը գտնկրկե սուրբ երրորդությունը։ Մենք գաղոթենք Հայր Աստուծո որդիին միջոցով եւ Սուրբ Հոգիին մեջ։ Նորեն ասեմ, Աստվածաշնչային աղոթքը գտնկրկե սուրբ երրորդությունը։ Գաղոթենք Հայր Աստուծո որդիին միջոցով եւ Սուրբ Հոգիին մեջ։ Ադո համար մեր աղոթները, երբ որ Աստծո գուղենք, վերջարդյան գսենք Հիսուսի անունով։ Քանի որ դեր Հիսուսի միջոցով միակ բարեխոսին միջոցով է, որ մենք այս աղոթ կգնենք։ Ինչու մեր աղոթքը ծանր աշխատանք է, գխորիկ։ Ինչու մեր աղոթքը ծանր աշխատանք է, թյուրին պամը չէ։ Սադարան գարցակի աղոտածադեն, թե աղոտք եմ ետք։ Վեր, վար, գոմ, ամեն։ Գսենք որ արապենով, գսենք վարակոն, վարակոն, կալիք է։ Ուրիշ ներոտին այոր ամեն։ Ես ինչ լսեցի։ Ամեն գոմ են ասիր։ Ա, ասիր,
Գինեմ որսիր։ Ինչու ծանր աշխատանք է ուրիշ։ Սատանան գարցակի ամեն գոմեն մեզի, ուրիշ ինչու ծանր աշխատանք է։ Դիսիպլին գուզե։ Մենք կսենք սաբզդիկության եղեր ենք դիսիպլինը, դիսիպլինը լրեր ենք, հիմա դարիկ մա ասա, որ աս դիսիպլինը որ մեգն է, կանի որ թյուրին չէ դիսիպլինը։ Սագայն Աստծո հետ խոսիլը, իր խոսքը գարտալը, սովորություն ըլլալեն անդին եւ որ գերտա, եւ օրվա հաճույք եւ պետք կլա, մենք պետք ենք դիսիպլինին։ Կանի որ ես ներսես պետք կգսկամ, որ ես Աստծո հետ պետք է խոսիմ, Աստծո խոսքը լսեմ։ Ունիկ մդերին պարեգամ պարեգամ ուի, որ օրեր ցայնը չի լսեք, չեք այ բաներ։ Մեկա դելովոն ալ չսիր, մեկա տելեֆոնի դալ արժանի չեղա, մեկա ցայնը դա չի դեսա, չի լսեցի, կեզա չի դեսա, չէ։ Կանի որ գսիրենք եւ պապակ ունինք, դեր Հիսուս մեզի որքան սիրելի է, որքան իր ցայնը լսելը մեզի համար ուրախություն է եւ հաճույք է։ Այսօրվա վերջին արծումս, եւ ընդդեմ որ երբ դուն երթակ մեկը դա գարտակ երգար չէ, այս անգամ հատվածի 3-րդ գլուխը 13 համարներ են։ Այսօրվա հատվածին որ համար հադուկ է քեզի համար, եւ եթե հադուկ է քեզի համար, կնշանակի որ ադոր մասին պետք է աղոթես, պետք է աշխատես, որպեսզի այդ համարը քեզի համար իրականություն լա։ Դերը օրտնե մեզի եւ մեզ զորացնե, մինչ այս գլխում մեջ եղած իրականությունները մեր կյանքի մեջ գյուրացնենք, կկործադրենք եւ Աստված կբարավորենք, աղոթենք։ Շուագարը մեկնորայր, որ քեզի մեզ Աստված մունինք, որ մեզի գամբերե, մեզ գսիրե եւ կգնգալե, որ մենք մեր հավատքի մեջ հաստատ գնանք եւ ուրիշներու օրինակ լինանք։ Ները մեզի եւ փորձանեն փորձությունը, գուկա մեզի եւ մենք փորձիչին կանցանք, գուզենք ու ցերկետ բռնել, որպեսզի այդ բայրու, որ ինալի կլանք, մենք կնանք եւ դարձյալ քեզմով զորանալ եւ ոդկի ելնել։ Մեզ դարձուր այդ սրբության ճամփու մեջ իրական ավադացիաներ, որպեսի թե մեր հավատքին վրա աշխատինք, թե սուրբ կյանք մաբրելու չանք տապենք եւ թե զիրար սիրենք։ Այս իմաստով կուսերը դարադորեն մեր վրա տապե, որպեսի քո օգիտ ազատորեն քո մեր մեջ գործե, Հիսուսյանով։ Ամեն։ Աստված մեզ ելնե։ Thank you, Esther Kuir. Tsaynit talar, hokit talar. Ուրեմն 3 գերբեր գա հավատքը զորացնելու, ինչ էին։ Սերը։ Այո։ Ինչ հրավ Բողոս, որպեսզի իրենց հավատքը հաստատե։ Աղոթեց, նամակ գրգեց եւ օգնական գրգեց։ Այո։ Դե չէ, գիտեր եթե գելեմ գսկսեմ։ Երկու բաներ կան, որ միասին կընթանան, ինչ են։ Սեր եւ հավատք։ Խոսքը եւ աղոթքը։ Այո, շատ շիտակ է, ըսկանչելի։ Պիտի հրամցնեմ հիմա այդ քույրերը, որոնք մեր նվերները գարնեն, Աստծո արդյունքիամ տանք սիրելիներ, հավատքով տանք, այդ հավատքով, որ Տերը ամեն մեկ լումա պիտի կործածե ավետարանչության համար և եկեղեցին զորացնելու համար։ Ով գրնա մեր այսօրվա համարը կոչսել, ինչ մենք տրամներ հավաքելու կպատրաստվենք։ Արաջին Թեսաղոնիկեցիս 5:18։ Բանի մեջ բարձ տվեք Աստծո։ Այո։ Շաբաթեցեք դուք Աստծո։ Վասնզի Աստծո։ Ամեն բանի մեջ բարձ տվեք Աստծո, վասնզի։ Այս է Աստուծո գամքը, որում միջոցավ Քրիստոս Հիսուսի միջոցավ մեր վրա։ Ամեն, ամեն։ Չեմ ուզեր մեր բատկամի հոգի են կամ մյուզիկի են առնել, դուն շարունակե արդիկույր։ Միան գհիշեցնեմ, արեք ձեր համարները, դոմսակները, կալ շապտվա միջինքի համար և դարաձեցեք, ուրիշներ հրավիրեցեք, 120 հոգի համար պատրաստություն գտեսնենք։
Այնպես որ Ֆերանից մեծ գփանակոր դերը թողեց։ Եվ եթե այս համարներու ակորդիոնը ճունիկ, արեք ձեր սուրքիրքին հետ բդծուցեք եւ քալ շապատ գրնակ հեդերնի բերել։ Միշտ հեդերնի բերեք, որպեսի անոր վրային կարենանք գրկնել եւ սորվել։ Առաջին Թեսաղոնիկեցի 5:18-ը։ Ամեն քանի մեջ քողություն դվեք, բացնձի այս է Քրիստոս Հիսուսով, ամեն, ամեն։ Այո, վերջին երգով եւ երանքրոջ աղոթքով պիտի վերջացնենք այսօրվա պատկամի ժամանակը եւ պիտի հյուրասիրվինք, հաղորդակցինք եդեւը միասնակ։ Ինչ կերեցիկ բախմն է, շնորհակալ եմ, ես երկու լուրն եմ։ Սիդի վերջացնենք մեր պաշտամունքը 138-րդ երգով, այս ամիս կանցատանամ ավելի պատկամին համար, Ռոման ավանդ Հիսուս 3-րդ Քարսյան վերակերյալ երգերով, Հիսուս կուկամոդեան, մեր ուրախությունը ծնծությունը։ Առաջին երկրորդ և 5-րդ համարները, և 5-րդ համարը երկրորդ երգերով պոլիտիկ երգերով։ Հանձ է դերի
Հիսուս, շնորհքեր եմ ձեզի, որ ամեն մեզ հասկանան, որով հետև ով դեր այբեն մինչև եվ ով է կուսուր գանոններ բեգագան ով դեր կիրության ճամպան է, ով դեր ամեն կիտնագան ներգան, անում ամեն ունայնություն է, պած սուրկիկը հավիդենագանություն է ով դեր, շնորհեմ էր միտքերը պած գանոններ ծորվի, նազանտին հավատքով հետևի կեզի գործատրեք սուր գանոններ դիսուս, և դված զավակներու թողներու նոր սերունդին դաստիարագեք ու սուրբ գանոններովը հաջիս Իսուս թողչի ծորվին, սադանային ծերքեր են ազատե մեզի, որոքայքներ են, որձություններ են, պսպսուտներ են ազատե մեզի, կո աչ պազուգը միշտ մեզը գովանի են լավ է, խաչի զորությունը մեզը հետ է լա Հիսուս, ինչ կարգի դարնեն, մեր երկ մուտը հզոր պազուտներուն մեջ պահայ մեզի, աստար հավարդարի մնան, գամ կրկադարեն, հետևիկ ով դեր ուսուր գանորներուն, որով մեր միակ կարգուրություն է սովտեր, որ ինձի են աշխարի սամար, ով դեր արյունը թապեցիր, սուղքին վզարեցիր, և աշխարիս բոլոր տեսարանես, ծերկերը պանալով, ահավասի իմ սերս ձեզ հանդեպ Իսուս, շնորհքեր եմ մեզի, արտունություն շնորհ է, աս մանավան նոր անավաշար հոգիները, քարերեն սիրտերը կշրե ով դեր, շիտակ ճամպան ուղ է, մանավան բերությունները, իշխանությունները, նախակահները, նոր սերունդը, ամեն չարակորզները, անհավատները, որոնք սատանայաբար կյանքերու մեջ կապրի, արդնցուլ աստվածային բախովը, որպեսի ահազան կնաս աշխարիս միջակը, որ դակնը վրայ է ով դեր, ծնձե մեզի, որպեսի ով դեր արդնան, և ստուկ ոսկերու դարջև կան, հայ, ներև էր մեղկերը սերու զորությունը դաս մեզի ով դեր, որպեսի պրգվի և սեն ես ու իմ դունս, իմ աստվածս Եհովան մի բաշտեն, շնորհեմ ես աստվարքեր ով դեր, որ կեզ ունենան, ախ ով դեր պիտի վայելեն կեզի, մեր քարգուն ու ոչխարը, որ մեզի համար գյանքը զողազես Իսուս, շնորհքեր է մեր քարի օվիվը, քանեն կեզ հետ, խոսին կեզ հետ, Իսուս եղի մեր գյանքին ընգեր, մեր ճամփան ամբոտ, թե բայրձարոտ, մեր մեծ առաջնոտ եղի մեզ մոտ, եղի մավ դեր, ես տերկույրը սիշե, միտակույրը սիշե, որ եգած են, ով դեր պարկ ու դամ, մեզի ասկանունները ծորվեցուցին, ոչ թե միայն ով դեր լսողներ, այլ գործատրողները լարով, մեր դուները վերադառնան, օր նվազ կեզի պարկ դարով, անունովդ խնդրեցի, ամեն։